Խոմալդի գերոյի շիպկա ուկով մեոտխե դղիապոտի սպորտը շիշը սուասելոդ է բագեմի 31 սեկտեմբերս իլիչևսկի սպորտի դեն գամովի դետա գեգմիս թանախմատ Սամգզավրը սատվիրտո խոմալդին գզավրը բիս գադեղ անեստանի իրթադ ավտոմոբիլ է բիս տրանսպորտիր է բասաց ախտենց. Գզավրը մա չու են թան սատելեպոնուս այուբարշի գան մարդասրոմ պորտ չիշը սուլած լիերմա շտորմ մաշի ապրխատումցա. Մի ուխետավա դիմիս արոմ տղեսուկ է գամո իդարա խոմալդի ադգիլիդան կլավ արդածրուլա, գերոյի շիպկասմ գզավրը բի ամբո բենրոմ գեմզի արասասուրվելի սանիտարուլիմ դգոմարեով բաշեք միլիդա, պիրվելա դիմոխմարը բիսնիվ թա բիս մարագիրոմելից, որիտ գիսատվիսիկո գատվիլի ամոյեց ուրատ. Իսինի մոյիտ խովենրոմ պոտի սպորտիս ադմինիստրաց
არის პორტიდან ილიჩევსკიდან და აი დღესაც ვდგევართ ფოთის პორტთან, მესაც კი ღელვა იყო, ბუნებრივი პირობები, რაღაცა შტორმი იყო, რაღაცა, მაგრამ ეხლა მესამე დღეა ვდგევართ ხანგავალ ჩუაზღვაში, ხანშემოვაკიდით, მაგრამ ჩვენი მდგომარეობაც გაუსაძლისია. უამინდობის გამო ფოთის პორტი არის დახურული. შესაბამისად ვერცერთი გემი ვერ შემოვა ფოთის პორტში, იმიტომ რომ ეს უბრალოდ პირდაპირ უკავშირდება გემების ნავიგაციის უსაფრთხოებას. აქ მე ვერაფერ განსაკუთრებულს ვერ ხედავ. ეგ არის მე ფიქრობ სულთკვილა ხატეხილი აჟიოტაჟი.